Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Սարգսյան, անդրադառնալով այսօրվա Ալիևի հայտարարություններին, պարզ դարձավ նրա խոսքերից, որ գերիների վերադարձ չակնկալենք։ Նա նշեց, որ իր խոսքերով իբր նրանք ծանր հանցագործներ են, այդ մասով կխնդրեմ ձեր Ես ճիշտն ասած ծանոթ չեմ այդ հայտարարությանը, մենք այսօր եկել ենք մեր ներկուսակցական ընտրություններին մասնակցելու, ուստի կխնդրեմ, եթե դրա հետ կապված հարցեր կան, համեցեք։ Ես քաղաքական թիմի անդամ դրա համար եմ ձեզ այս հարցերը տալիս։ Նաև դուք, ձեր թիմի անդամները նշում եք, որ Հայաստանում խաղաղություն է, այսօր Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ հնարավոր կլինի ստորագրել այդ փաստաթուղթը միայն եթե սահմանադրությունը Գիտեք, որ դա անընդհատ պրոցես է եւ մենք գնում ենք այդ ճանապարհով, ամեն ջանք գործադրվում է, որպեսզի օր առաջ խաղաղությունը ամրագրվի եւ վերջնականապես խաղաղություն տիրի մեր տարածաշրջանում, ուստի մեր բանակցողները ամեն օրվա ռեժիմով այդ հարցով զբաղվում են։ Ես որպես համայնքի ղեկավար միայն ու միայն ուրախ եմ, որ մեր տարածաշրջանում խաղաղություն տիրի, ավելի բան չեմ կարող մեկնաբանել։ Պարոն Սարգսյան, դուք ցուցակում եք, արդյոք մտադրություն ունեք պատգամավոր դառնալ, թե շարունակելու եք ձեր Տեսեք, այս ներկուսակցական ռեյտինգային ընտրությունները առաջին հերթին նրա մասին են, որ մենք պարզենք մեր կուսակցականների կողմից մեր հանդեպ վստահությունը։ Ձեզ ինչի համար պետք է ընտրի ձեր կուսակից որևէ անդամ։ Ես չեմ կարող ասել ինչի համար պետք է ընտրի, դա շատ լավ հարց է, շատ լավ հարց է, դա իրենք հենց ընտրողները պետք է մտածեն, շատ երկար մտածեն, ում ինչի համար, ինչ արժանիքի համար, որ արած լավ գործի համար պետք է ընտրեն։ Օրինակ, արժի ձեզ ընտրել, որ դուք բոլոր հակաեկեղեցական, հակավեհափառի հետ կապված գործընթացներում ակտիվ մասնակից եք։ Արժի թե չարժի, իմ կուսակցական ընկերները թող որոշեն։ Ցանկացած իմ արած քայլի համար, իմ սայթաքումների համար, իմ ձեռքբերումների համար, թող որոշեն իմ կուսակցական Ընտրել ձեր թիմակիցներին։ Դա արդեն իմ ներքին համոզմունքն է, չեմ կարող բարձրաձայնել։ Օրինակ, բացառում եք, որ կթվի արդյոք չէ։ Չեմ ընտրի 274 հոգուց 224 հոգու, որովհետև հնարավորություն ունեմ, բարև ձեզ, ընտրելու 50 հոգու, ոչ ավել։ Եթե ավել կամ պակաս ընտրեմ, անվավեր կլինի իմ ընտրությունը։ Պարոն Սարգսյան, երբ որ Մասիսում էինք, Նիկոլ Փաշինյանն էլ այդ օրը պատարագի էր, դուք վստահեցրեցիք, որ որևէ մեկին, թե համայնքի ղեկավարներին, վարչական շրջանների, թե համայնքապետարանի աշխատակիցներին չեք ստիպում գալ եւ պատարագի մասնակցել, խոսքը այդ օրվա մասին է, նրանք մշտապես գալիս են։ Օրինակ, նախորդ կիրակի ես այցելել եմ Մասիսի եկեղեցի եւ ձեր նշած որևէ մարդկանցից մեկը վարչական ղեկավարներից եւ այլն չկար։ Հետեւաբար դուք այդ օրը ըստ էության վարչական ռեսուրս կիրառելով էիք այդ մարդկանց բերել Միգուցե պատարագ։ իրենք ձեր գնացած օրը այլ եկեղեցիներում են եղել, իսկ դուք բոլոր եկեղեցիներում հասցնում եք օրվա ընթացքում շրջել պարզելու համար։ Մասիսի եկեղեցու մասին Դե է։ մենք հիմա Վեդիից ենք, պարոն վարչապետը գալու էր Մասիսի եկեղեցի, ես որպես համայնքի ղեկավար թիմի անդամ լինելու էի Մասիսի եկեղեցում եւ իր կողմնակից, իմ կողմնակիցները, իմ ընկերները, թեկուզ իմ աշխատակիցները, իմանալով, որ ես լինելու եմ, իրենք էլ են եկել։ Ինչ կա դրա մեջ։ Պարոն Սարգսյան, այդ օրը քաղաքացիներից մեկը, չգիտեմ, տեսել եք թե չէ տեսանյութը, Մեր հայտնեց, որ աշխատակիցը։ իրեն հիվանդանոցից է ինքը եկել եւ այլն։ Ինչ ճակատագիր ունեցաք, արդյոք հետաքրքրվեցիք։ Մենք ամբողջովին հերքել ենք, նման բան չկա, դա սուտ է իր կողմից, կարող եք, չգիտեմ, եթե հնարավորություն կունենաք իրեն այդ հարցերը ուղղել, այն հանգամանքը, որ ինքը հիվանդանոցից է եկել եկեղեցի, ամբողջությամբ սուտ է, չի համապատասխանում իրականությանը, որովհետև ինքը վերջին անգամ վիրահատված է եղել եւ վատառողջ վիճակում է եղել դեռևս 2025 թվականի մարտ ամսին։ Դա հավաստող բժշկական փաստաթղթերը կան, իր արձակուրդը հետ վիրահատական տրամադրվել է իրեն մարտ եւ ապրիլ ամիսներին, եթե չեմ սխալվում, իսկ ինչ վերաբերում է նրան, որ այդ օրը ինքը եղել է հիվանդանոցում, սուտ է եւ չի համապատասխանում իրականությանը։ Միանշանակ։ Մարդը ինքը սուտ կխոսի, ասի հիվանդանոցում է եղել։ Դե պարզվեց, որ սուտ է խոսում։ Բայց նպատակը ո՞րն է, գուցե Չեմ կարող ասել։ Իր խոսքերի մեջ ամեն ինչ հակասական էր, մի խոսքը չէր համապատասխանում մյուսին, միգուցե շփոթված էր, միգուցե, չգիտեմ, առաջին անգամ էր ձեր հետ կոնտակտի մեջ շփվում, ամեն ինչ հնարավոր է։ Դուք ամեն դեպքում չեք պարտադրում, որպեսզի ներկայանան ներկայանան այդ օրերին քաղաքացիներին։ Ոչ, բաց ես ինչպես ասել եմ իմ խոսքում, նույնը պնդում եմ, որևէ մեկին ստիպողաբար կամ նրան ինչ-որ սպառնալով այդտեղ ոչ մեկ չի բերել։ Դա միանշանակ այդպես է։ Շնորհակալություն։